Շնորհակալություն, հաջորդ հարցը Armenia Today. Armenia Today-ի լրատվական կայք Արաքսաս Նողչյան, պարոն Փաշենյան, առաջին հարցս հետևյալն է. Ձեր թիմակիցները հայտարարել են այն մասին, որ դուք մտադիր եք հայոց ցեղասպանության զոհերի ամբողջական անվանական ցուցակ կազմել։ Իսկապես կա այդպիսի նախաձեռնություն, թե ոչ։ Խնդրում եմ պարզաբանեք, թե այդ գործընթացը ինչ նպատակ է հետապնդում, դրա վերջնանպատակը որն է։ Պարզաբանեմ հարցը, ինչու է առաջանում, որովհետև որոշ շրջանակներ շտապել են այնտեղ գտնել Թուրքիայի հետքը, իբրև թե դա Թուրքիայից պատվեր է ձեզ, որ իշխանությունները Թուրքիայի պատվերով են այս անվանական ցուցակը փորձում կազմել, բնականաբար 109 տարի անց այդ ցուցակը համենայն դեպս զոհերին նույնականացնելու իմաստով ահռելի մեծ աշխատանք է, եւ հնարավոր է, որ զոհերի որոշակի թվի նվազեցում լինի, որը հավանաբար կհամեմատվի ընդունված 1.5 միլիոնի հետ։ Խնդրում եմ պարզաբանել վերջնանպատակը որն է այս քայլի, եւ երկրորդ հարցս վերաբերում է հետեւյալին. Մամուլը ապրիլի 6-ին գրել էր, որ շուրջ 16,000 արցախցի է բռնի տեղահանությունից ի վեր լքել Հայաստանի Հանրապետությունը։ Կուզեի դուք ձեր ձեռքի տակ եղած թվերի հետ սա համեմատեք, հաշվի առնելով հարցի կարևորությունը, պետք է որ ունենաք որոշակի թվային նկարագիր, արդյոք իսկապես այդքան մարդ լքել է Հայաստանի Հանրապետությունը, նրանցից որքանն է ապագայում վերադարձել Հայաստան, որքանը ոչ, եւ ինչ եք կարծում, ինչն է այս մեծ արտահոսքի պատճառը մայր Հայաստանից։ Պատրաստվում եք արդյոք վերանայել նաեւ ձեր վարած քաղաքականությունը, Արցախից տեղահանվածների վերաբնակեցումը ավելի արդյունավետ կազմակերպելու իմաստով։ Եվ մեկ փոքրիկ հարց էլ կապված Սրբազանի հետ, հետ չմնա ոչ մեկից, պարզապես հետաքրքիր է, եթե նրան անվանում եք օտարերկրյա գործակալ, դուք եւ ձեր թիմակիցները, ոմանք անվանել են Ռուսաստանի գործակալ, հետաքրքիր է, թե արդյոք դուք էլ կգնաք Վրաստանի օրինակով եւ օրինակ Հայաստանում կնախաձեռնեք օտարերկրյա գործակալների մասին օրենք ընդունելու նախաձեռնությամբ։ Շնորհակալ եմ։ Նախ ես օտարերկրյա գործակալ չեմ անվանել այն մարդուն, ում մասին դուք ասում եք։ Ես որ հայրենիքի նախաձեռնության, բայց կներեք, դա կոռեկտ չէ, էլի տենց բան ասելը, որ մենք տենց մարդկանց սենց խմբային ինչ որ բան ենք ասել, այդ այդքան էլ կոռեկտ չի, որովհետև դա չի ինչ էլ։ Ցեղասպանության զոհերի ցուցակի վերաբերյալ արդեն պարզաբանում հնչել է, եւ այդպիսի օրակարգ ընդհանրապես չի եղել երբեք։ Չի եղել մեր կառավարության օրակարգում, իմ օրակարգում նման հարց չի եղել երբեք։ Ուղղակի երբեք չի եղել։ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի եւ եղբայրների թիվը, որը դուք հրապարակում եք, ոչ այդքան մարդ չի հեռացել Հայաստանի Հանրապետություն, դա իրականությանը չի համապատասխանում։ Բայց մյուս կողմից եկեք նաև արձանագրենք հետևյալը, որ ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում կա մարդիկ գնում են գալիս են, այսինքն եւ դա 21-րդ դարի մարդու ամենամեծ բաներից մեկն է, հատկություններից մեկն է շարժունակությունը, մարդիկ գնում են տարբեր տեղեր գալիս են։ Ինչ վերաբերում է մեր քաղաքականություններին, մենք այո ամեն ինչ անում ենք, որպեսզի հնարավորինս արագ եւ հնարավորինս արդյունավետ իրականացնենք այդ ծրագիրը, որպեսզի մարդիկ տնավորվեն Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ դա մեր քաղաքականությունն է, դա մեր քաղաքականությունը չի, դա մեր ցանկությունն է, դա մեր ձգտումն է, որ դա տեղի ունենա, եւ ամեն հնարավորը կարվի, որ դա տեղի ունենա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եւ հաջորդ հարց։